Փորտուն ամազնային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես նախարտակարգ դեպքերի մասին Լոռու մարզում երկու խոշոր վթարի հետևանքով կան զոհեր և տուժածներ։ Դեպքերի մանրամասներն ու 911-ի այսօր վարորագիրը ներկայացնում է Վաչե Մադինյանը։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Էլինա Անդրեասյանի հետ։ Ներկայացնենք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնին և ինչ բնույթի հեռախոսազանգեր են եղել։ Այսօրվա հերթապահության ընթացքում ահազանգեր ստացվել են շուրջ 180-ը, որպես սպասարկված դեպքեր ունեցել ենք 5-ը։ Թվով 5-ն են կազմում, ուրեմն Թումանյանի տարածաշրջանի Շնող գյուղում տուն է այրվել, բնակելի տուն, գրեթե ամբողջությամբ, երկու դեպքեր են սպասարկվել որպես կենցաղային կանչեր Վանաձոր քաղաքում, ինչպես նաև ունեցել ենք մեկ հրդեհի կանչ Վանաձոր քաղաքի զինվորական հոսպիտալի տարածքում այրվել է մեքենա, և չորրորդ դեպքը դա ուրեմն Տաշիրի տարածաշրջանում էր, Տաշիր Մեծավան ավտոճանապարհի 6-րդ կիլոմետրին, տեղի ունեցել ՃՏՊ, որտեղ ունեցել են երկու զոհ և մեկ վիրավոր։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութեր Տաշիրում և Ստեփանավանի ոլորաններում գրանցված ավտովթարներից, որից հետո կծանոթանանք եղանակային կանխատեսումներին։ Մայիսի 18-ի կեսգիշերին ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում, դեպքը տեղի է ունեցել Ստեփանավան Վանաձոր ավտոճանապարհի առաջին ոլորանում։ Opel Astra Magnis-ի ավտոմեքենան կորցնելով կառավարումը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի կոթուց և ընկել ձորը։ Վթարի հետևանքով մեկ մարդ տեղում մահացել է, իսկ մյուս երեք ուղևորին մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոցնյանը նշեց, որ վիրավորներից երկուսի վիճակը գնահատվում է բավարար, իսկ մյուս վիրավորինը ծայրահեղ ծանր։ Շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Ներքին շատ լուրջ առնվազն ունենք, լյարդի վնասում, պայծախի վնասում, դժվարանում եմ որևիցե հստակման ասել այս բանը։ Վթարի հետևանքով Վարորդ Ղազարյանը, ուղևորներ Վանաձոր քաղաքի բնակիչ 24-ամյա Սմբատ Մինասյանը, Օձուն համայնքի բնակիչ 24-ամյա Էդմոն Կոստանդյանը ներկայումս գտնվում են Ստեփանավանի բժշկական կենտրոնում, իսկ մյուս ուղևոր Գյումրի քաղաքի բնակիչ 27-ամյա Արշալուս Թանգամյանը տեղում մահացել է։ Այսօր երկրորդ ողբերգական ավտովթարն է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 16-ի սահմաններում Mercedes Sprinter Magnis-ի ավտոմեքենայի վարորդը Տաշիր Մեծավան ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրի հատվածում դուրս է եկել, հանդիպակաց գոտի արմատախիլ արել մի քանի ծառ և կողաշրջվել։ Վթարի հետևանքով երկու հոգի տեղում մահացել է, իսկ մեկ հոգի տեղափոխվել է Տաշիրի բժշկական կենտրոն։ 24-ամյա երիտասարդի կյանքին վտանգ չի սպառնում, նա հիվանդասենյակում է, առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Մյուս երկու երիտասարդները հիվանդանոցի ճանապարհին մահացել են, վերջիններս Վանաձոր քաղաքից էին, ըստ նախնական տվյալների մահացածներն ու վիրավորը առաքիչներ էին։ Դեպքի վայրում աշխատել են մեծ թվով իրավապահներ, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Ոստիկանությունը պարզում է վարորդի, մահացածների և վիրավորների ինքնությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք 911-ի օրագիրը, կներկայացնենք մարզում առաջիկայում ինչպիսի եղանակ է լինելու։ Մարզում առաջիկայում սպասվում է գրեթե անփոփոխ եղանակ, օրվա երկրորդ կեսին հիմնականում առանձին շրջաններում կդիտվեն կարճատև անձրև և ամպրոպ։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցները Լինա Անդրեասյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Շարունակում ենք թողարկումը, մոլորակը շարունակում է ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր Սարգիս Գոքորյան անդրադառնում է Նորմեդի ֆոտոէպիլյացիայի կաբինետին։ Ինչպես Նորմեդի մյուս կաբինետները, ֆոտոէպիլյացիայի կաբինետը ևս հագեցած է նորագույն սարքավորումներով, այժմ մազահերացումը կարելի է իրականացնել անցավ և հիմնովին, այդ մեթոդներից մեկը հենց ֆոտոէպիլյացիան է։ Սա միջամտություն է, որը իրենից ներկայացնում է հզոր լույսի ազդեցություն մազարմատի և մազի պիգմենտի վրա։ Ի տարբերություն այլ մեթոդների, ֆոտոէպիլյացիան ունի մի շարք առանձնահատկություններ։ Նախ այն ազդում է մազի լայն գունային սեկտորի վրա, այսինքն Նորմեդում կարելի է ազդել գործնականում բոլոր տեսակի մազերի վրա, բացառություն են կազմում սպիտակ մազերը։ Երկրորդ հերթին ֆոտոէպիլյացիան մազարմատի վրա ազդելու բավականին անցավ մեթոդ է, և երրորդ հերթին այն ցածր ինվազիվության մեթոդ է, հետևաբար վարակներ փոխանցելու հավանականությունը հասցված է զրոյականի։
Նորմեդում հետևում են բոլոր կանոններին և տեղեկացնում են, որ պրոցեդուրայից երկու շաբաթ առաջ չի կարելի ընդունել արևային լոգանքներ և այցելել Սոլյարի։ Նշենք նաև, որ Նորմեդում ֆոտոէպիլացիայի պրոցեդուրայից հետո այրվածքներ չեն առաջանում։ Սարքը, որը օգտագործվում է այս կաբինետում, ունի նաև ֆոտոերիտասարդացման համակարգ, որը շտկում է նաև հետևյալ խնդիրները. Ակնե, գերյուղոտ մաշկ, պիգմենտային բծեր, կուպերոս, մանր անոթների լայնացում, անոթային աստղիկներ, թորոշմած մաշկ, կնճիռների առաջացման կանխում, լայն ծակոտիներ, մաշկի կայուն կարմրություն և արևային կերատոս։ Հակացությունները լինում են հարաբերական և բացարձակ, հարաբերական հակացություններն են հղիություն և լակտացիայի շրջաններ, իսկ բացարձակ հակացությունների մեջ մտնում են դեկոմպենսացված շաքարային դիաբետը, սրտի իշեմիկ հիվանդությունները, քրոնիկ հիվանդությունների սրացման ստադիաները, մաշկի չարուրակ նորագոյացությունները և մաշկի տվյալ հատվածի վնասվածքները։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է անցկացնել ֆոտոէպիլացիայի պարբերական կրկնվող կուրսեր, որոնց թիվը տատանվում է 6-12-ի սահմաններում։ Պրոցեդուրաների քանակը կախված է մաշկի տեսակից, մազերի քանակից, մաշկի մշակվող հատվածից և տվյալ անձի մաշկի ինդիվիդուալ առանձնահատկություններից։ Պրոցեդուրաների միջև ընկած ժամանակահատվածը չպետք է գերազանցի 2-3 շաբաթը։ Լավագույն արդյունք ստանալու համար չի կարելի բաց թողնել պրոցեդուրաները։ Հատկանշական է, որ 5 կանոնավոր պրոցեդուրաներից հետո պացիենտների 95%-ը նշում են, որ մազերը իսպար վերանում են։ Ֆոտոէպիլացիան համարվում է մազահեռացման ռադիկալ մեթոդներից մեկը, սրան էլ գումարվում է Նորմեդի պրոֆեսիոնալ մոտեցումը և ցանկալի արդյունքը պատրաստ է։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, Լոռու մարզում այսօր թանգարանների դռները այցելուների առջև բաց են անվճար։ Աշխարհում նշվում է թանգարանների միջազգային օրը։ Այս կապակցությամբ ուղերձ է հղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Հարգելի բարեկամներ, ջերմորեն շնորհավորում եմ թանգարանների միջազգային օրվա արդիվ։ Մենք այն երկիրն ենք, որ աշխարհի ներկայանում ենք որպես թանգարան, բայց երկնքի տակ։ Մեր պատմական ու նորօրյա հուշարձանները, մեր գիտության, արվեստի անմահ գործերն ու գրքերը, մեր արհեստների հազարավոր նմուշները, վերջին հաշվով հայկական լեռնաշխարհի բնիկների կենսագրությունն են ու հայոց ստեղծագործ մտքի պրճախոս վկայությունները։ Դրանք մենք պահպանում և ի ցույց ենք դնում թանգարաններում որպես համաշխարհային քաղաքակրթության անգնահատելի նմուշներ։ Լոռու մարզում գործում են հնագիտական, կերպարվեստի, երկրագիտական, ազգագրական 7 և 4 նում թանգարաններ։ Դրանք մեր նախկին, ներկա ու գալիք սերունդների հոգևոր գանձարաններն են, որոնք գործում և ի ցույց է դրվում թանգարանների աշխատողների կողմից։ Կրկին շնորհավորում եմ տոնի արթիվ մաղթում նորանոր հաջողություններ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Կրկին անդրադարձ նույն թեմային, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից, Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը և մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանն այցելել են մարզկենտրոնի թանգարաններ և շնորհավորագրեր հանձնել աշխատակիցներին։ Ուշադրության են արժանացել նաև մարզի այլ համայնքներում գործող թանգարանների աշխատակիցները։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Եթե հիմա բարերով փորձեմ նկարագրել, իրոք միգուցե անհավատալի թվա, բայց ես շատ փոքր տարիքից է երազում այս շենքը մտնելու, այստեղ չգիտեմ ինչ անելու, բայց ու բախտի բերմամբ իրոք հնարավորություն ընձեռնվեց աշխատելու, ես ինձ հոգով հենց մշակույթի մարդ եմ ըսկում։ Հանրային կերպարվեստի թանգարանում ցուցադրվում է շուրջ 1700 թանգարանային առարկաներ՝ գեղանկար, քանդակ, դեկորատիվ կիրառական արվեստ, գրաֆիկա։ Նրանց նկատմամբ հատուկ ուշադրությունը սերն ու նվիրումն է տասնյակ տարիներ այս հարկի տակ աշխատողներին միավորում։ Հայկուհի Ավաքյանը նրանցից մեկն է մարզի ղեկավարի կողմից իրանց նվեր աշխատանքի համար շնորհակալագրի արժանանում։ Աշխատում է տասնյակ տարիներ։ Պարգևը հանձնում է փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Հայկուհի Ավաքյանի խոսքով ուշադրությունը ոգևորել է իրեն, էլ ավելի պարտավորեցնում է աշխատանքը, փոխանցել այն ամենը, ինչը ներկայացվում է կերպարվեստի թանգարանի կողմից, որը Լոռու մարզի կարևորագույն մշակույթի օջախներից է։ Միմյանց կողքի դրված են ինչպես ավակ, այնպես էլ երիտասարդ ստեղծագործողների աշխատանքներ, որը խոսում են ժամանակակից կերպարվեստի, հասուն մտածողության ու զարգացման մասին։ Հենց այս ամենը նոր սերնդին, զբոսաշրջիկին և բոլորին փոխանցելու, ճանաչելի դարձնելու ձգտումն է նաև ընկածիելի աշխատավայրի և սիրելի աշխատանքի հիմքում։ Առաջին հերթին իրոք շատ հաճելի զգացողությունը, երբ որ աշխատանքդ գնահատվում է ոչ միայն քո աշխատակիցների, քո գործընկերների կողմից, այլև ավելի վերևներում, իրոք սա պարտավորեցնող պարտվոգիր է,
ինձ թվում է սրանից հետո, եթե ոչ ավելին, գոնե ավելի մեծ ոգևորությամբ պիտի աշխատենք, որովհետև գնահատանքը հենց դա էլ պարտադրում է։ Պատասխանատվությամբ եմ մոտենում ինձ բոլոր ստանձնած աշխատանքներին և հանձնարարություններին։ Շատ շոյված եմ, շատ շնորհակալ եմ, որ մարզի ղեկավարությունը նույնպես գնահատում այդ ամենը։ Թանգարանների օրը մարզային իշխանության ներկայացուցիչները եղան նաև Ստեփան Զորյանի տուն-թանգարանում։ Տուն-թանգարանի նպատակն այս ելուներին ծանոթացնել Զորյանի կյանքին, ստեղծագործական ուղուն ուսումնասիրել, պահպանել գիտական մշակման ենթարկել և ցուցադրել գրողից ժառանգած մասունքները։ Թանգարանն այսօր ունի 14 աշխատակից, մարզպետի կողմից շնորհակալագրի արժանանում գիտաշխատող Մերի Հակոբյանը ասում է՝ հուզմունքը համակել է, բայց հաճելիորեն։ Անսպասելի է, թեպետ շատ հաճելի պահ է, շատ հաճելի զգացողություններ ունեցա։ Արդեն 4 տարի աշխատում եմ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում որպես գիտաշխատող։ Շնորհակալություն եմ հայտնում մարզային իշխանություններին, մեր մարզպետ Արթուր Նալբանդյանին մասնավորապես, մեր թանգարանի աշխատողներին այս ուշադրությանը արժանացնելու համար, և հատկապես իմ անունից եմ խորին շնորհակալությունս հայտնում մեր աշխատանքը արժևորելու, գնահատելու, մեզ մեծարելու և մեր այս անձնվիրաբար աշխատանքը տեսնելու և գնահատելու համար շատ շնորհակալություն եմ հայտնում։ Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանը համարվում է Լոռու մարզի միակ մշակութային օջախը, որը ոչ միայն ամուր կապ է պահպանում մշակութային աշխարհի հետ, այլև ներկայացնում է հայ ժողովրդի դարերի ընթացքում կուտակած հարուստ նյութական ժառանգությունը։ Մարզի ղեկավարի կողմից այստեղ էլ տրվում է շնորհակալագիր, այն ստանում է թանգարանի ֆոնդապահը, ով աշխատում է արդեն 20 տարի։ Ուրախ եմ, որ գնահատվեցի և տնօրենության կողմից և մարզի ներկայացուցիչների, շատ հուզված եմ, ճիշտ ասած։ Պատմության մշակույթի հուշարձանների բնական հրաշալիքների թանգարանայնացմամբ նոր թանգարանների ծնունդով նախկինում ստեղծված թանգարանների գործունեության, այդ թվում նաև այցելուների հետ արվող աշխատանքների ակտիվացմամբ թանգարանն ավելի ու ավելի մեծ դեր է խաղում մարդու կրթության ու դաստիարակության գործում։ Թանգարանները մեր մշակութային կյանքում և առհասարակ մեր ուրեմն առօրյայում շատ կարևոր տեղ և նշանակություն ունեն, այն պահպանման և գիտական այն աշխատանքները, որոնք ուղված են իրականացում են թանգարաներում, շատ կարևոր դաստիարակչական և կրթական նշանակություն ունեն նաև մեր հետագա սերունդների համար, և մենք իբրև մարզային իշխանություններ ամեն ինչ անելու ենք և ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր թանգարանի աշխատակիցները միշտ գնահատված լինեն, և փորձում ենք օր առաջ լուծել բոլոր այն խնդիրները, որոնք ծանրացած են այսօր մեր թանգարանների առջև։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ թանգարանների աշխատակիցներին մասնագիտական տոնի առիթով, ցանկանալով ամենայն լավն ու բարին և ամենայն հաջողություններ իրենց ամենօրյա աշխատանքում։ Թանգարանների միջազգային օրը նշվում է այսօր, իսկ ահա մայիսի 21-ը հայտարարված է թանգարանային գիշեր, միջոցառումներ կլինեն մարզի բոլոր թանգարաններում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Իսկ ինչպես նշեցին տոնը օրվա հերոսները, Վանաձորի երկրագիտական թանգարանում էլ եղել է Վաչե Մատինյանը։ 1977 թվականի մայիսի 18-ից սկսած աշխարհի 5 մայրցամաքներում գտնվող ավելի քան 30 000 թանգարան ամեն տարի ինչ-որ կարգախոսի ներքո նշում են թանգարանների միջազգային օրը ամենատարբեր միջոցառումներով։ Այս տարվա թեմատիկ կարգախոսը աշխարհի բոլոր թանգարանների, այդ թվում և Հայաստանի թանգարանների համար հետևյալն է՝ թանգարանները և մշակութային լանդշաֆտները։ Միջոցառումների այդ շարքից անմասն չմնաց նաև Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանը։ Մայիսի 18-ին, ինչպես բոլոր թանգարաններում, այստեղ նույնպես մուտքը անվճար է։ Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանում միջոցառումների ժանակներում թանգարանի ցուցասրահներում ներկայացվում են բրոնզե դարաշրջանի գտածոներ, Ղարաքիլիսայի հերոսամարտի պատմությունը, հայրենական մեծ և արցախյան պատերազմների պատմությունները, ինչպես նաև գտածոներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Մյուս սրահը մեր մշտական ցուցադրության սրահը անցյալի ակունքներն են, որը ներկայացնում է բրոնզե դարյան ժամանակահատվածը, վաղ բրոնզից մինչև ուշ բրոնզ, 4-րդ հազարամյակից մինչև 3-րդ հազարամյակներ Քրիստոսից առաջ, և ներկայացնում ենք թումանյանական որոշակի հատվածներ միջանցքում տեղակայված ցուցանմուշների արդյունքում։ Մենք այնտեղ ունենք միակտոր փայտից պատրաստված նմուշներ, որոնք հեքիաթներն են հիշեցնում Թումանյանի։ Թանգարանի տնօրեն Նաիրա Արաքելյանը նշեց, որ տարվա ընթացքում այցելուների պակաս չի լինում, իսկ թանգարանների միջազգային օրը այցելուների թիվը կրկնապատկում է։ Տնօրենը հավելեց նաև, որ ի տարբերություն մյուս թանգարանների, Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանը գիտահետազոտական թանգարան է, որտեղ ներկայացում են նաև հետազոտական աշխատանքներ։
Ունենք նույնիսկ հյուրեր արտերկրից, որոնք երկրորդ, երրորդ անգամ են այցելում, նրանց ավելի շատ հետաքրքիր է մեր բաժնի ցնագիտության բաժինը։ Կան այցելություններ։ Թանգարանը հիմնադրվել է 1938 թվականին հնայագետ Շումերաբան Եղիա Մամճանի նախաձեռնությամբ։ Այսօր թանգարանն ունի ավելի քան 34,000 նմուշ, որոնք դասակարգված են հնագիտության, ազգագրության և նորագույն պատմության բաժիններում։ Մշտապես լուսաբանվում է նաև աշխատանքային ողջ պրոցեսը։ Կարծում եմ, դա դրական և ճիշտ ուղղորդում է մարդու ներաշխարհի փոփոխության և առհասարակ կազմավորման գործում։ Մինչ 2011 թվականը թանգարանը չի ունեցել շենքային պայմաններ, միայն 2011 թվականին Հայաստանի նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի որոշմամբ թանգարանին հատկացվում է շենքային պայմաններ, սակայն դրանով խնդիրները չեն սահմանափակվում, ներկայումս թանգարանն ունի գույքի խնդիր, որը պատճառ է հանդիսանում հնագիտական նմուշների սակավ ցուցադրությանը։ Պարզապես հիմա մենք մի փոքր խնդիր ունենք կապված ցուցանմուշների ցուցադրման հետ, որովհետև քանի որ չունենք հիմնական գույք, ինչ ունեինք տնակային պայմաններից բերված, դրանք են հիմնա մեզ մոտ, հետևաբար ողջ սրահային մակերեսը ես չեմ կարողանում ճիշտ ձևով օգտագործել։ Թանգարանների միջազգային օրվան հաջորդում է թանգարանների գիշեր միջոցառումը, որը այս տարի կանցկացվի մայիսի 21-ին։ Միջոցառումը Հայաստանում կազմակերպում է մշակութային ժառանգության պահպանության բնագավառում միջազգային ամենահին կազմակերպություններից մեկի, թանգարանների միջազգային խորհրդի առաջարկով և Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրը մեկնարկել է 2005 թվականից։ Օրվա նպատակն է բարձրացնել թանգարանների դերը հասարակության սոցիալ-մշակութային կյանքում։ Կանոնային միջոցառումներին այս տարի մասնակցում է Հայաստանի 112 թանգարան։ Վաչամատինյան, Արենա Վակյան, Մոլորակ։ Ստեփանավանում ևս օրոտոնական էր, այստեղ ևս թանգարաններում կազմակերպվել էին միջոցառումներ, դրանցից զատ ոլորտի աշխատակիցները ուշադրության են արժանացել քաղաքապետի կողմից։ Թանգարանների միջազգային օրվա կապակցությամբ Ստեփանավանի քաղաքապետի աշխատասենյակ էին հրավիրվել Ստեփանավանում գործող թանգարանների տնօրենները և աշխատակիցներ։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը շնորհավորեց ներկաների օրվա կապակցությամբ և հանձնեց շնորհավորագրեր և նվերներ։ Ստեփանավանի Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանի տնօրեն Գարիկ Սուքիասյանը նշեց, որ թանգարանում մի շարք վերանորոգման աշխատանքներ են կատարվել և ամեն բան արվում է, որպեսզի թանգարանը լավագույնս պահպանվի։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանն էլ նշեց, որ Ստեփանավանի պատմությունը, Ստեփանավանցու կենցաղը, անցյալն ու ներկան լավագույնս արտացոլված են Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանում, որը մշտապես քաղաքի համար եղել է հարազատ վայր ու այցեքարտ։ Այս աշխատակազմը, որին վստահված է այս գործը, խնամքով պահպանում ու հասարակությանն է ներկայացնում Շահումյանին ու Ստեփանավանը, ինչը հաճելի, բայց և խիստ պատասխանատու է։ Ուրախությամբ պետք է արձանագրենք, որ դուք դա պատվով եք կատարում, ասաց Ղարաքեշյանը։ Այսօր բոլորիս առջև ծառացած է մեկ գլխավոր խնդիր՝ լավագույնս պահպանել մեզ հասած ժառանգությունը, այս տուն թանգարանը արժեք է, որը սերունդներին փոխանցելու պարտքն ու պատասխանատվությունը վստահված են բոլորիս։ Շնորհավորելով թանգարանների միջազգային օրվա արտիվ Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանի աշխատակիցներին քաղաքապետը մաղթեց հաջողություններ ու բարօրություն։ Իսկ ահա Ստեփանավանի նորաբաց Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանը քաղաքապետի խոսքով քաղաքի նոր այցեքարտն է։ Քաղաքապետը նշեց, որ շատ կարճ ժամանակ առաջ Մշակույթի պալատի տնօրինության ջանքերով նույն հարկի տակ ստեփանավանցիների սառչև իր դռները բացեց Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանը, որը արդեն դարձել է մեր քաղաքի յուրօրինակ այցեքարտերից մեկը և ամփոփում է մեր համակարգացու տաղանդն ու անցած ճանապարհը։ Մշակույթի պալատի սրահներից մեկը թանգարանի վերածելու գաղափարը քաղաքապետարանի կողմից ուրախությամբ ընդունվեց և հիմա հպարտությամբ կարող ենք արձանագրել, որ այդ հարկի տակ զարմանք ու հիացմունք է ապրում յուրաքանչյուր մարդ, լինի տեղացի թե հյուր, նշեց քաղաքապետը։ Նրա խոսքով առանց արվեստի վաստակավոր գործիչներից մեզ հաստատ ժառանգության մենք չենք կարող ճիշտ դիմագիծ ունենալ, ուստի դրա պահպանությունը և հասարակությանը ներկայացնելը մեր սուրբ պարտականությունն է։ Շնորհավորելով Մշակույթի պալատի ողջ անձնակազմին, քաղաքապետը մաղթեց բազում հաջողություններ և հաջողված նոր նախագծեր։ Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը նշեց, որ այսօր Սահակ Սահակյանի թանգարանը մեկ խնդիր ունի. անհրաժեշտ է քաղաքի որոշ հատվածներում ցուցանակ տեղադրել, որպեսի թե տեղացիները, թե հյուրերը իմանան թանգարանի գտնվելու վայրը։ Քաղաքապետը նշեց, որ այդ հարցին ևս լուծում կտրվի։ Այժմ մարզական մեկլուր։ Վանաձորի իմշամարտի պատանիների բաց առաջնությունն ավարտված է։ Առաջնության ընթացքի ու հաղթողների մասին առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։
Օլիմպիական հերթափոխի մարզադպրոցում մեկնարկած Վանաձորի իմշամարտի պատանիների բաց առաջնությանը մասնակցում էին 2004-ից 2006 թվականներին ծնված 130-ից ավելի մարզիկներ, մրցում շուրջ 10 քաշային կարգերում։ Առաջնության գլխավոր մրցավար աշխարհի վետերանների 14-ակի չեմպիոն Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանը նշեց, որ պատանիները լավ մարզավիճակում են, մարտերն էլ անցնում են մրցակցային լարված պայմաններում։ Լավ երեխեք ունենք, բոլորն են սաղ հավասար պայքարան, մեկը մեկին ոչ որ հաղթելու ցավը։ Այն մարզիկները շատ ակտիվ են, դե այս տարիքը ասենք, այս երեխեքի նրա շատ փորձ ապեք, որ ասենք վերջում ավելի լավ մրցումների մասնակցեն, ավելի բարձր կարգի մրցումների լավ մասնակցեն։ Կարևորն այն է, որ անզիջ ու մագնում իրանց մրցումները, բոլորն է պայքարում են մեդալների համար։ Թեժ մարտերից հետո 23 կիլոգրամ քաշայիններից հաղթող ճանաչվեց եւ առաջին հորիզոնականը զբաղեցրեց Նարեկ Շահինյանը, 26 կիլոգրամ քաշայիններից Նարեկ Հակոբյանը, 29 կիլոգրամ քաշայիններից Դավիթ Դալաքյանը, 32 կիլոգրամ քաշային կարգում Վլադիմիր Ազարյանը հաղթող ճանաչվեց, 35 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Բեգլարյանը, 38-ում Գևորգ Զաքարյանը, 41 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Գոքորյանը, 44 կիլոգրամ քաշային կարգում Լյովա Մարտիրոսյանը, 47 կիլոգրամ քաշային կարգում հաղթեց Վահան Քոչինյանը, իսկ 51 կիլոգրամ քաշային կարգերում համապատասխանաբար Նարեկ Մարկարյանն ու Էրիկ Առաքելյանը։ Առաջնության ավարտին բոլոր մարզիկները Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի կողմից արժանացան պատվոգրերի, հաղթողները պարգևատրվեցին համապատասխան կարգի մեդալներով, իսկ օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի անձնակազմը հաջող համագործակցության համար շնորհակալագրով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։